Թարգմանությունը եւ ձայնագրությունը Armco TV։ Բարի գալուստ իմ Լոս Անջելեսի տուն։ Ուրեմն, այսօր ես որոշել եմ նկարել իմ օրը Լոս Անջելեսում։ Եվ եթե ձեզ հետաքրքիր է, ապա ասեմ, որ ես լավ եմ։ Սա կլինի իմ օրվա շատ կարճ տարբերակը, բայց ես ամեն հնարավոր բան կանեմ։ Ահա թե որտեղ եմ ապրում։ Գեղեցիկ լողավազան, բայց իրականում երբեք չեմ լողում այստեղ։ Դրա համար էլ չգիտեմ ինչիս է պետք այսքան մեծ լողավազան տանը։ Իսկ հիմա կնախաճաշենք այնպես, որ կտեսնեք, թե ես ինչ եմ ուտում առավոտյան։ Այսօր շատ արևոտ է։ Լավ, ես հիմա նախաճաշ կպատրաստեմ։ Իմ սիրելի հացահատիկը, մի քիչ վարդակի կաթ։ Օ, ինձ պետք է։ Դու էլ կուզես։ Այո։ Ամեն անգամ, երբ ուտում էի այս տոստը, զարմանում էի, թե ինչու է այն այսքան քաղցր։ Սա հավայան քաղցր հաց է։ Ուրեմն, ընկերներս այնպես արեցին, որ ես կախվածության մեջ ընկնեմ այս հացերից։ Հուսամ, լավ է երևում։ Նկարում ես, չէ՞։ Այո։ Իմ ընկերն այստեղ է և նա կորեերեն չի կարողանում խոսել։ Կատակում եմ, ես ուղղակի կատակում եմ։ Մենք պետք է անեինք մեծ, ոչ մեծ, ամբողջական օրվա վլոգ։ Ջենի, ուղղիր մազերդ։ Իմիջիայլոց, մազերս այսպիսի տեսք ունեն, երբ ես արթնանում եմ, այնպես որ կներեք մազերից համար։ Բայց վլոգ նկարելը շատ ավելի դժվար է, քան այն թվում է։ Այնպես որ մենք չէինք հասցնում նկարել, բայց այսօր կարծում եմ այդ օրն է։ Իսկ որտե՞ղ է տապակած մասը։ Ոչ, նորմալ տոստեր են։ Այն Օ, հիանալի է, այ դա տոստ է։ Լավ, այ այս մեկը լավ տոստ է։ Կենացդ։ Բայց հիմնականում նախաճաշից հետո մենք մաքրում ենք տունը։ Շատ լավ եղանակ է դրսում։ Այո, ես ուրախ եմ։ Մենք կարող ենք մի փոքր զբոսնել։ Օ, ես պետք է բացատրեմ, թե ինչ է սա։ Երբ ես եկա Լոս Անջելես, Հելոուինի շաբաթն էր, և ես ընկերուհուս հետ շատ տներով գնացի, որտեղ հոգիներ կային, ու մենք հասկացանք, որ դա շատ վախենալու էր։ Ամեն դեպքում, այս կապտուկը ես ստացա, երբ վազում էի այդ հոգիներով լցված ամբողջ տնով, և ահա որ վախեցած էի, և ես խփում էի պատերին, կարծես թե կյանքիս համար վազեր լինեի։ Արդեն երկու շաբաթ է ինչ կա, ու այն միայն ավելի է մքանում, այնպես որ մարդիկ սկսում են անհանգստանալ, բայց դե չի ցավում։ Մենք հիմնականում ամբողջությամբ չենք նախաճաշում։ Ես վերջացրի նախաճաշս։ Հիմնականում ես միշտ առավոտյան սուրճ եմ խմում։ Մենք պատրաստվում ենք հագուստ ընտրել և պատրաստվենք ու դուրս գանք։ Այնպես որ դուք պետք է օգնեք ինձ ընտրել հագուստ։ Ուրեմն, ինչ հագնել, ինչ հագնել, այս է խնդիրը։ Այսօր աստղային vibe է։ Շոգ է, այնպես որ։ Շոգ է։ Չգիտեմ։ Ես մի զվարճալի գաղափար ունեմ։ Շատ cute հագուստ է։ Իրականում չգիտեմ, թե ինչ հագնեմ ներսից, բայց կարծում եմ լավ նկարվելու շոր է։ Լավ, իսկ ի՞նչ հագնեմ ներսից։ Այս է խնդիրը։ Չհագնեմ։ Ոչ։ Կարծում եմ, սա շատ cute է։ Ես կկրեի այն, բայց պարզ է, որ նրանում շատ շոգ կլինի։ Ես ուղղակի ուզում էի բոլորին ցույց տալ, որ այսպիսի cute գլխարկ ունեմ։ Ահա և այսօրվա հագուստս։ Այս cute կոշիկները։ Շատ լավ եղանակ է։ Ես դուրս եմ եկել մի փոքր զբոսնելու։ Հիմնականում, երբ առավոտյան արթնանում եմ, սիրում եմ հարևանությամբ շրջել։ Այսօր մի փոքր ուշ եմ դուրս եկել։ Նայեք այնտեղ։ Դուք այստեղից կարող եք տեսնել գեղեցիկ մայրամուտը։ Կարծում եմ, ես այստեղ ավելի շատ զբոսնել եմ։ Նույնիսկ եթե ես այստեղ զբոսնում եմ այսպես հագնված, բոլորի համար մեկ է։ Ընդհանրապես Լոս Անջելեսում եղանակը շատ անկախատեսելի է։ Թվում է, թե օրը տաք է լինելու, բայց ցուրտ է։ Եվ չգիտես, երկարաթև հագնես, թե կարճաթև։ Սա անկախատեսելի աշխարհ է։ Ես երեկ գրում էի ընկերուհուս և նա ասաց, որ գալու է Լոս Անջելես։ Նա հարցրեց, թե ինչպիսին է եղանակը, և ես ընդհանրապես պատասխան չունեի, որովհետև մեկ տաք է, իսկ մեկ ցուրտ է։ Եկա այն եզրակացության և ասացի, որ դա քեզնից է կախված։ Երբեք չհավատաք եղանակի տեսությանը։ Սա հուշում է, ընկերներ։ Քո սիրելի ուտելիքը։ Լոս Անջելեսում? Այո։ Իրականում կորեական ուտելիքներից, օ, փափուկ տոֆուի սուպը։ Փափուկ տոֆուի սուպը ամենահամեղն է։ Այնպես որ խորհուրդ եմ տալիս կփորձեք։ Շատ գեղեցիկ է։ Այնտեղ նայեք, իրականում լավ չի երևում մայրամուտը տեսախցիկով։ Սա ամենալավ ժամանակն է, այնպես որ ես շատ եմ սիրում այս ժամին դրսում լինել։ Լավ, որտեղ է։ Ահա, գտա։ Օ, ես հենց նոր հասկացա, ես կարդացել եմ այս գիրքը, ես ճանաչեցի դա։ Եվ այս գրքին էլի նույն հեղինակն է։ Ո՞ր մեկը։ Սրանք նույնն են։ Ինձ թվում է երևի կազմերն են տարբեր։ Ես էլ եմ այդպես մտածում։ Այո, այո, դա շատ լավն է։ Սա? Այո։ Այն ինձ ավելի շատ է դուր եկել, քան Blink-ը։ Հիանալի է, սա կարծես իմ մասին լինի։ Դե վերջ, գնացինք դրամայի հետևից, հուզիչ ռոմանտիկ դրամայի հետևից։ Օ, սա Հարի Փոթերը Լեգոն է։ Ամանորյա տարբերակը։ Շատ լավ է։ Ես ինչ է, երեխայի համար եմ նվեր ընտրում, թե իմ։ Լավ, պետք է հավաքվեմ և գնեմ այն, ինչի համար եկել եմ։ Ինչ ընտրել։ Մոխրագույնի 50 երանգները։ Օ, սիրտը և հոգին, կորեական մոտիվներով։ Ուզում ես, որ դրանք մի քիչ բարձր լինեն, թե ուղիղ իջնեն։ Ուզում եմ, որ ուղիղ իջնեն։ Այստեղից? Այո։ Այսօրվա մեյքափս ես ինքս եմ անելու, այնպես որ տեսնենք ինչպիսի տեսք կունենա։ Կարծում եմ մազերս միակ բանն են, որ ես ինքս չեմ կարող հարդարել։ Կարող եմ հագուստ ընտրել, մեյքափ անել, բայց մազերս չեմ կարող։ Ես գնալու եմ Disneyland։ Ես հիմա կգնամ և կփոխվեմ։ Օ, ես շատ ուրախ եմ։ Օ, նրանց մոտ արդեն ամանոր է։ Լավ, լավ, հասկացա։ Պարզ երևում է, որ ես երբեք չեմ եղել աստղային պատերազմներում։ Տեսե՞լ ես այդ մեմը։ Ոչ։ And apparently, I've never been on live television before. Apparently, Ես ընդհանրապես չգիտեմ, թե ինչ է կատարվում։ Այսպիսով, հուսամ ընկերներ հավանեցիք իմ Լոս Անջելեսի վլոգը։ Հաջողություն։